Jesus în mâna bună țapa are ches marca ciocherat în hictari. Zezul a hastume nu se în parchevo. Ուզում եմ ծապարեք ձեզ, որովհետև հենց դուք եք իրենց ստեղծել, հենց դուք եք դծել այդ այս հրաշալի դահլիճը, ու այս ծապերը ձեր նրյալ ձեր ծապարեք! Իրոք, երբ ես քո Արցախն եմ, դու իմ Հայաստանն ես, երկը հայտնվեց համացանցում, շատ արագ սիրվեց. Եվ շատ քիչ բողոքներից ամենացայտուն բողոքը այն էր, որ Հայաստանի ոչ բոլոր քաղաքները կան երկի մեջ։ Եկ ես ուզում եմ ձեզ ասել, որ դուք այսօր լսելու եք երկի նոր տարբերակը, որտեղ կան բոլոր քաղաքները։ Մեր երկրի բոլոր քաղաքները, որովհետև մեր երկրի բոլոր քաղաքները շատ լավ գիտեն։ Մեր երկրի սահմանները շատ լավ գիտեն։ Գիտեն չէ՞։ Ես շատ շնորհակալ եմ այս ծափարություններից այների համար։ Բոլորն են շատ շնորհակալ այս ծափարություններից այների համար։ Բայց եթե մի պահ մենք բոլորս ծայրերս կտրենք, մի պահ բոլորս դուր մնանք, մենք կլսենք հեռվում ծածանվող եռաբլուրի դրոշների ձայները։ Այս ձայն։ Սա սոսկ կտորի ձայն չէ, որը ծածանվում է ուժեղ քամուց։ Սա տղեկի ձայն։ Ընդունված է տղեկի հիշատակը հարգել մեկ րոպե լռության ու ոտքի կանգնելով։ Մենք կանգնում ենք ոտքի ու լռում ենք։ Բայց մի պահ պատկերացրեք, 18-20 տարեկան տղամարդ տղեկը և ինքնածինը ձեռքերը կանգնած են եղել թշնամու դիմաց, նրանք հաստատ լուրջ են եղել, նրանք գոռացել են, նրանց աչքերը գոռացել են, նրանց հոգին ու սիրտը գոռացել է, ես իմ անուրջ Հայաստանի արևահամ մարդ եմ սիրում, մեր հին սազի ողբանավար լացակումած լարն եմ սիրում, արդանման ծաղիտների ու վարդների բույրը վարման ու նա իրյան աղջիկների ես աչկում պարն եմ սիրում։ Սիրում են մեջ երկինքը մուրկ, ջերերը չինչ, լիճը լուսեմ, արև նամրանուցը մերվա, վիշապածայն բուկը վսեմ, մթում կորած խերջիկների անհյուրընկալ պատերը սեմ ու հնանյակ հաղակների հասարանյակ հարն եմ ս